պահկար, որ բանանը 5-600 դրամ ենք ծախում, այսօր ստացել եմ հարկը 13,000, այդ նշանակում է, որ 800-850 դրամով պետք է բանան ծախեմ, ուրիշ սորտ կա, ավելի թանկ էր, չեմ վեկալել։ Օրինակ բանանա թանկացել, կանաչեղենա թանկացել։ Շատ չի թանկացել, նորմալ է։ Ամեն ինչը, աղջիկ ջան, ամեն ինչը, տենց բան չկա, որ թանկացած չլինի։ Ասում են բանանա էժան է իբրտե, բայց հիմա ավելի է թանկացել։ Ավելի է թանկացել, քան թե ասենք հունվարին, դեկտեմբերին։